Երգիր չի, կառավարիչներն է կառավարիչ չեն։ Աշխատանք չկա, գործ չկա, մարդիկ վատ են ապրում։ Մեր քաղաքը ոչ մի բան չի արվում։ Նայ այսենց հակարած հաշվես, մարդ չկա։ Մատներով հաշվես։ Օրեցօր ժամե-ժամ պակսում է։ Ճիշտ է դա։ Պատճառը դե ինչից գլի, թող իրանք հասկանան, ինչից գլի պատճառով մարդ չի մնում։ Մեր շեֆերը, մեր ղեկավարությունը, մեր ինչ ասած, ունենք ղեկավարներ, ունենք խիչ ունենք, այն լավ կառավարում են, որ մարդիկ փախչում են։ Ասեմ, ինչ ասեմ։ Ճիշտ է, որ ասում ենք չի անցնում, ում ասում։ Իսկ պետք է Հայաստանից շատ հայեր ընդեղել են, գիտեք, հաշվենք Մոսկվա կամ Ռուսաստան, քան ստեղ։ Մեր փողոցում 60 տուն է, 30-ը մարդ չի ապրում, ու չի ապրել ուժը քանի տարի է։ Ինչ է, գնացեք տները քանդված, գրիշը մեկը չկա, մեկի պատերը չկա, իրանք էլ չկան։ Սա պրոստը գրեզ ոնց է, հմիցը մտածված հայացափությունը Հայաստան, թե ինչ-որ, թե ինչ է բնությունը ստեղծվեց, որ գնում են բոլորը։ Աշխատատեղից չկա, փողը չի երիքը, երեխեքս են բողոքը, մամ ինչ անենք, մամ ոնց անենք, շորն էլ աթանք, ուտելիքն էլ աթանք, լավ ապրելու համար, մեկ աղջիկս ասում, մամ, երեխեքը քաղցր են ուզում, բա մենք չենք ուզում, մենք է մեծ ենք, մամաս 90 տարեկան է, պահում եմ իրան, մեծ չի, նպաստ է չի ստանում, թոշակը չի բավականացնում, դե շորը մեծ ենք, կարանք մի շորը հարել ենք մի 20 հատ, կարանք ամբողջ կյանքը հագնենք, բայց այս երեխեքը ամեն օր թանկացումներ են։ Ինչ չտա, մտնում ես խանութ, դեխում է կանֆետ ես առնեմ 3000 դրամը գնամ։ Վեկալացը թեշում բան է։ Սոկ է, կանֆետ է։ Շատ թանկ է։ Ուտելիքը թանկ է։ Շատ դժվար, ոնց պետք է ապրեք։ Գնում եք բանկից փող եք վերնում, բերեմ խանութ եմ տալու, որ հաց վերնում եք, հաց ուտեք։ Էտա։ Որտեղ եք աշխատում։ Ես Ռուսաստան եմ աշխատում։ Շինարարության վրա։ Այստեղ չկա աշխատանք։ Փորձել եք գտնել այստեղ։ Ստի փորձել եմ, բայց գործ չեն տալիս ստի։ Ինչի։ Ես 20 քանի տարի ես դուրս եմ գալիս, եւ դա խաթե գործ չեն տալի։ Ստի որտեղ, Ստեփանավան։ Ստեփանավան։ Փող չկա, գործ չկա։ Հեսա նովի գոդ անում եմ ու գնում եմ Ռուսաստան։ Ելեմ որ մի երկու տարի չեմ գալի։ Այս տարի մի տարի 6 ամիս ընդեղ եմ եղել, Սևերն, Բարենցովյապին։ Փող ենք աշխատում, էլի ասֆալտ ենք անում, հա, կաֆել ենք շարում, ինչ ենք անում։ Փողերը չենք կարող բերենք, որովհետև զապրետ են դնում, չեն թողում շատ բերենք, ուղարկում ենք, դե իրանց օգուտ է, որ բանկով ուղարկենք, տոկոսները մնա իրանց։ Իսկ ստեղ փորձել եք աշխատանքը գտնել։ Ստեղ։ Հա, հրես աշխատանքը։ Էսա նկարեք, որ հայատներս մաքրեմ, գոմերը մաքրեմ, խոզմոզ առնենք, գոջիմոջ կողմովը պահենք, ինչ աշխատանք։ Հա ես վիքս անաստաբուժեմ, հա ուժեղ լավ է սրոկ ունեմ, այդ խոզանոցում շատ եմ աշխատել, սկանում եմ խոզիցը, մերուններ եմ պահում, մայրեր եմ պահում, հա գոջին վաճառում եմ, որն էլ չեմ վաճառում, եթե մարդը գալիս ասում երկու հատ գոջի տուր, ասում եմ մինը փողը տուր, ես մինը քեզ նվեր, որ սաղին ասեմ մի բաղուր ով կառնի։ Մի քիչ էլ հետը յոլա գնաց, փող չկա։ Մարդը ընտանիքը թողում է գնում աստինդի վրա, ամեն որ ասենք մեր այլ երկրներն էլ չեն արդեն, մեկը մեկին ոնց որ ինա տենանում ու առաջ կյանքը տենց բան չկար։ Օրինակ ես միայնակ կին եմ, ինձ չի տալի նպաստ, տուն է չունեմ, վարձով եմ ապրում, այս ավելի շատ այդքան վարձով չէ, քան ծանոթ մարդա ապրի իր արևը տվել է, բայց ես սկի նպաստ չեմ ստանում, լպատկերացրեք, հմի աղջիկս աշխատում է, այն մի աղջիկս ամուսնացածը նայել է օգնում, նայել է, պատկացու ինչ չօգնեն, ես ինչ կլնեմ, երեխեքն են օգնում, այտենց։ Մեր վիճակն էլ չի վիճակ, շատ վատ է մեր վիճակները, թոշակառուներից, ոչ մի լավ բան չկա, որ մի թոշակառույթ տուն մտան տենան ոնց է ապրում, 58,000 չա փողա, 45 տարի Արչին բանկում եմ աշխատել, գլխավոր հաշվապահ, այդ կամը, դե ապրում եմ, սենց ապրում եմ, աղջիկեքս ամուսնացած են, թորնուր են, նանքին մեկ, գալի օգնում։ Կառավարության նիստերից մեկի ժամանակ ասում էր Փաշինյանը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքի որակը 50%-ով լավացել է։ Շատ, 50 չէ, բայց եմ 100 էլ ասի։ Ինչով է լավացել, լա թողասի ինչով է լավացել, գները բարձր, չես կարում խանութ գնալ, գնացած ծեր
Ինքան որ գոյությունն է պաշտպանում ենք ուրիշ ոչ բան։ Այն ամեն քայլը ասում է, որ սենց այն, նենց այն, լենց ասենք, լավ կլինի թոշակը չեմ ավելացնեմ, բայց 20% քարտո, մտոն փող ամենը որ քարտովել անենք։ Առևտուրա գալիս են փողոցը, ում ասես այն քարտը գամուվ կանի, կա խանութքի քարտային սիստեմա չկա։ Հա, ինա լավ էլ փոխվեց էլի դեպի վատը։ Դեպի վատը փոխվեց, ոչ մի լավ բան չկա, ոչ մի լավ բան, ոչ մի լավ բան։ Չգիտեմ, կյանքը կյանք չի։ Ոչ մի լավ։ Օրինակ դուք ինչ կուզեք որ փոխվի։ Կուզեմ էժան կյանքը էժանալի, որ գնաս խանութ, գիտենաս որ 2000 ու 3000-ով գնացի մի բան, 5 էլ տանես, 10 էլ տանես, ոչ մի բան չես վարը։ Բայց չի հետևում ես քներին։ Ահա որ քները։ Բալքին փոխվի։ Մարդիկ փող չունեն։ Ջերի մարդը գալիս է, նա էլ մեղավոր չի, նա երևից են խեղդում, որ փողերը բեր։ Նա ասում է չունեմ, դե չունես հաջողություն։ Փակվեց։ Արդեն 80 տարեկան մարդ է, ես ապրել եմ այն ժամանակ, որ ասենք մարդը էլ է, իրար հարգանք, պատիվ, օրենք, ամեն ինչով եղել ախպեր, որը մի ասենք չէ, լավ բանի հիմար չենք մենա, բայց հիմա տենում ենք, որ հեշմ է, քաղաքը Ստեփան Շահումյան ունենք, ամեն ինչ ունենք, բայց հետո ասում են տուրիստ մի անգամ գալիս ասի, նայում այլ, մյուս անգամ չի գա, որովհետև ղեկավարությունը չկա, այն չի, առաջվանը չէ, մի փոքր, մի քիչ որ, ոնց ասեմ, հոգ ստանեն քաղաքի մար, քաղաքը լավ կլի, մարդիկ ճանապարհ չկա, ոչ մի ինչ սկսենք որ ասենք, այդ դրա մեջ չեմ ուզում вообще խոսամ։ Այս ճամփի հարցն է, սա փոշի է, այս դիմացի ճամփ է։ Ամառը вообще ասեք փոշի է, չիննեմ։ Հա, Այստեղ ի՞նչ են արել։ ով գիտի։ Էդի ակ կիմանա։ Ոչ փողոցնա փողոցի նման։ Այն օրը ստեղ ընկա։ Սա վիճակ է, սա վիճակ չի։ Երկու անգամ փողոցը ընկել եմ։ Քանի տարի է սա ասֆալտապատ։ Մի 30 տարի, եթե ոչ ավել։ Երկրաշարժը։ Հայրանի բախտը։ Հա, մենակ է ժամանակ են արել։ Գույն էս փողոցը կարգավորեն։ Չեն կարան ոչ խանութ գնանք, ոչ բան անենք, տենց կլի։ Ես պետք է անպայման գույն է էս փողոցը կարգավորեն։ Այս որ փողոցն է անունը։ Մաքսիմ Գորկի։ Դե ուշադրությունը գալիս է վերևից։ Ես ոնց կարամ հուշեմ, ասեմ, սենց անեք ամենից դա ոչինչ լսող կա, ոչ էլ կազմակերպող կա։ Արդյունք չկա, արդյունք։ Բայց մենք ժողովուրդը ոնց ասեմ, չի, ով էլ գալիս ասում, ոնց եք ստեղ մնամ, ինչ եք անում, ես ոնց եք մնում։ Իրոք հրաշքով ապրում ենք էլի։ Սրոկա գնեմ այլ, ասում, այդքան բան։ Կարամ ասեմ ձեզ, դե դեպի լավը